բերանի կողմ էր դրած, ամբողջ երեկո ոչինչ չասաց։ Չեք։ Երեխաներ, յուրաքանչյուրդ ընտրում եք ձեր խմբի սխալները, իսկ հինգերորդ խումբը բացառում եք։ Հինգերորդ խմբի սխալները ես կուղղեմ։ Առաջին խումբ։ Խոնավեցնել սխալ է, խոնավացնել, նստացնել չէ, նստեցնել, խմացնել, խմեցնել, արածացնել, արածեցնել։ Երկրորդ խումբ։ Թռչածը, թռած, գալում եմ, գալիս եմ։ Այո, անկատար ձևաբանն է։ Դիպչել եմ, էս ճիշտ է։ Ճիշտ է, դիպել եմ։ Դիպել եմ, վաղակատարում ննջած խոսակացածներ են կնում են։ Խոսացող չի, խոսացող չէ։ Չէ, այո։ Էլի կարծեմ սխալ կար, խոսացող։ Խոսել բայը ինչ խոնարհման է։ Ե խոնարհման է։ Դե եթե ե խոնարհման է, նրա ենթակայական դերբայը ինչպես կկազմվի։ Խոսող։ Խոսող չի։ Խոսող չէ։ Երկու սխալ կար ձեզ մոտ։ Միլենա, մեկը չկարողացար գտնել, ոչինչ։ Հաջորդը։ Մի լսի, մի լսիր, մի խոսեք, մի խոսեք, մի գրեցեք, մի գրեք, մի գիրք շեշտը դրվում է գիրքի վրա, որովհետև բայ չէ։ Չէ, կարող է և գրքի վրա էլ չլինի։ Պարզապես մին այստեղ պետք չէ շեշտել։ Քանի որ բայ չունենք, այդ դեպքում մին չի շեշտում։ Մին ինչ խոսքի մաս է այստեղ։ Անորոշ դերանուն։ Այո, անորոշ դերանուն է։ Ինչու մի գրեք և ոչ թե մի գրեցեք, Լաուրա։ Որովհետև եթե ունենք մի արգելականը, ուրեմն այդ դեպքում չենք կարող օգտագործել էցեքը։ Գործածել էցեք, այո, վերջավորությունը դառնում է մի գրեք։ Իսկ մի լսին ինչու էր սխալ, Լաուրա։ Որովհետև պետք է վերջավորությունը լինի լսիր։ Լսիր։ Բարձրացրեցի, պետք է լինի բարձրացրի, վերջացրեցի, Ազատվում ենք ավելորդ էցերից։ Էցից, այո։ Խոսցրի, խոսեցրի, փրփրացնել, փրփրացնել։ Ինչու փրփրացնել։ Որովհետև ա խոնարհման դեպքում ռ է, ե խոնարհման դեպքում ռ։ Այո, կեցես, իսկ փրփրալ ինչ է նշանակում, Մերի։ Ձիու բաշը փրփրում էր ուժգին քամուց, փրփրալ։ Շփշփալ։ Փրփրացնել նշանակում է շփշփացնել։ Չէ կարդամ, ճիշտ է, չէ՞ երեխաներ։ Չպետք է կարդամ, կեցեք, պիտի չգրեմ, չպիտի գրեմ, ինչու չպիտի, դա որ եղանակն է, հարկադրական եղանակն է և չեմ պետք է միանա պիտիին, այո, քնած չի, եթե բայից հետո, ընդհանրապես, ոչ միայն բայից, այլ բառից հետո գեղեցիկ չէ, սա ճիշտ տարբերակն է, գեղեցիկ չի, սա սխալ տարբերակն է։ Եղա՞վ երեխա։ Եվ վերջինը շուռ տուր, որն է սխալը, թե ճիշտ է։ Շուռի վրա ինչու, եթե հարադիր բայեր են, չէ, գլուխ տալ, չէ, շնորհ անել, շուռ տալ, շեշտը դնում ենք անվանական մասի վրա։ Կեցեք։ Հարցը կարդա։ Քանի եղանակ ունի, բայ ունի 5 եղանակ։ Որոնք են։ Սահմանական, լծական, ենթադրական կամ պայմանական, հրամայական և հարկադրական։ Հարկադրական։ Ասա տեսնեմ, պետք է լռել, սա հարկադրական եղանակի բայաձև է, պետք է լռել։ Ոչ։ Ոչ, իհարկե ոչ։ Լավ, շարունակենք, շնորհակալություն։ Թվել ածանցավոր բայերը՝ բազմապատկական, պատճառական, սոսկածանցավոր, կրավորական։ Ճիշտ է, Էլեն, դե ամեն մեկով մի բայ ասա։ Բազմապատկական ցատկոտել, պատճառական մոտեցնել, սոսկածանցավոր թռչել, կրավորական Կրավորական օգնենք երեխաներին։ Ջարդվել։ Ջարդվել, ճիշտ է, կեցես, նստիր։ Այ է, թռցնելը։ Պատճառական։ Պատճառական եղավ։ Քանի որ անհատական եք աշխատում, ես աղմուկը մի փոքր կիջեցնեմ։ Գնաց ժամանակը։ Լաուրա, կարող ես ասել, կարող ես սահմանել սահմանական եղանակը, ինչ է ցույց տալիս։ Սահմանական եղանակ է կոչվում բայի այն եղանակը, որը ցույց է տալիս կատարված, կատարվող կամ կատարվելիք գործողություն։ Եղավ, շնորհակալություն։